Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, դուք դիտում եք Ինտերֆուտբոլ ալիքի ֆուտբոլ հաղորդաշարը։ Այսօր մենք խոսելու ենք աշխարհի ամենահեղինակավոր մրցանակներից մեկի մասին ֆուտբոլային աշխարհում, որը կոչվում է ոսկե գնդակ։ Եկեք ժամանակ չկորցնենք եւ միանգամից անցնենք մի հատ հասկանանք ինչ մրցույթ է սա եւ ինչի են ընդհանրապես տալիս այս մրցանակները։ Սկսեցինք։ Զգա հաղթանակի drive-ն Աջարաբեթում։ Խաղա online։ Պտտիր անիվ նուշայիր 2 Toyota Fortuner-ներից եւ 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Դրամական մրցանակներ եւ այլ անսահմանափակ բոնուսներ։ Աջարաբեթ.am։ Միշտ ստացիր ավելին։ Ոսկե գնդակը ի սկզբան է, սկսել են հանձնել, այդ մրցանակաբաշխությունը առաջ է եկել 1956 թվականից, եւ այդ ժամանակ ոսկե գնդակը հանձնվում էր միայն եվրոպացի ֆուտբոլիստերին։ Այո, կապչուներ լատինական ամերիկայից կամ մյուս աշխարհամասերից ֆուտբոլիստները հանդես են գալիս եվրոպայում, թե ոչ, միայն եվրոպացիներին էր հանձնվում, եւ առաջին ոսկե գնդակը ստացել է անգլիացի Ստենլի Մեթյուսը, բայց ժամանակի ընթացքում ոսկե գնդակի հանձնման մրցանակաբաշխությունը իր էվոլյուցիան ապրեց, եւ երբ եկավ ռևոլյուցիոն 95 թվականը, այդ ժամանակ որոշեցին, որ չէ, կարելի է նաեւ ոսկե գնդակը հանձնել այն ֆուտբոլիստերին, ովքեր մյուս աշխարհամասերից են, բայց հանդես են գալիս Եվրոպայում։ Նաեւ նշեմ, որ ոսկե գնդակը այդ ժամանակ հանձնում էր Ֆրանս ֆուտբոլը, եւ 95 թվականին, երբ որ որոշումը կայացվեց, որ մյուս ֆուտբոլիստերն էլ կարող են ստանալ ոսկե գնդակը, հենց առաջինը ստացավ այլ աշխարհամասի ֆուտբոլիստ, եւ դա ոչ թե լատինական ամերիկայի ներկայացուցիչ էր, այլ Աֆրիկայի, ինչպես արդեն գիտեք, Ջորջ Վեան, նա դարձավ առաջին նվաճողը այլ աշխարհամասերից։ Դրանից հետո Ֆրանս ֆուտբոլը որոշակի հատված վերջին 10 տարվա ընթացքում մի քանի տարի միացավ FIFA-ի հետ եւ միասին էին հանձնում ոսկե գնդակը, բայց նախորդ տարվանից նրանք նորից առանձնացան FIFA-ից եւ իրենց մրցանակը առանձին են հանձնում, իրենց այդ ոսկե գնդակը, որը իրականում ես ձեզ ասեմ, այդքան էլ ոսկի չի։ Ընդամենը վրայի շերտն է ոսկի, շատ մեծ արժեք չունի, բայց ընդհանուր ոսկե գնդակը պատրաստելու համար անհրաժեշտ է 15,000 եվրո։ Եթե ունեք, դուք էլ կարող եք ունենալ մի հատ ձեզ համար ոսկե գնդակ։ Դե հիմա անդրադառնանք այս տարվա մրցանակաբաշխությանը, որտեղ պատմության մեջ երկրորդ անգամ անցած տարվա հաղթողը չհայտնվեց top 10-ակում։ Այո, Լուկա Մոդրիչը այս տարի չի հայտնվել վերջին շորթ լիստ, և դա 93 թվականից հետո, 92 թվականին Ван Բաստենը հաղթեց և 93 թվականին չկար, այսա երկրորդ դեպքն է, Մոդրիչը ոնց որ որոշեց գնա Ван Բաստենի ուղությամբ էլի, բայց այս տարի էլի թեժ դիմակայություն է սպասվում ոսկե գնդակի համար պայքարում, որովհետև հանդիպում է Վիրջիլ Ван Դեյկը Մեսի Ռոնալդո դուետին, վերջին անցած տարին բաց թողենք 10 տարվա ընթացքում բոլոր ոսկե գնդակները հաղթող ֆուտբոլիստների։ Այո, այդ երկուսը սեփականանը շնորել էին ոսկե գնդակը, բայց այս տարի նորից շանս ունենք տեսնելու այլ մրցանակակրի, ոչ թե Մեսին կամ Ռոնալդուն։ Այդ հեքիաթային ընթացքը երկու ֆանտաստիկ ֆուտբոլիստների ոսկե գնդակի համար պայքարում ընդհատվեց անցած տարվանից եւ այսօր տենդենսը շարունակվում է։ Եկեք հիմա մի փոքր անդրադառնանք ֆուտբոլիստերին, բայց առանձին-առանձին, եւ հասկանանք, ով ինչ շանսեր ունի նվաճելու ոսկե գնդակը։ Կսկսենք Ռոնալդուից, պորտուգալացի ֆենոմենալ ֆուտբոլիստը, ատլետը, այս տարի նույնպես շորտլիստում է, բայց եկեք ուշադրություն դարձնենք, թե ինչ մրցանակներ են նվաճել այս տարվա ընթացքում, որոնք որ նրան հնարավորություն են ընձեռնել լինել այս շորտլիստում։ Նա Իտալիայի առաջնությունում դարձավ չեմպիոն Յուվենտուսի հետ, նաև հաղթեց Սուպերգավաթը Իտալիայի, դրանից բացի նա նաև հաղթեց առաջին հաղթողը իր հավաքականին դարձրեց ազգերի լիգայում, եւ սրան կարծում եմ բավարար հիմքեր են, որպեսզի նա լինի այս շորտլիստում, բայց միևնույն ժամանակ, եթե մի փոքր ուշադրություն դարձնենք, թե ինչ ֆուտբոլ է հիմա ցուցադրում Ռոնալդոն, երևի թե կհասկանանք, որ այս երյակից ամենաքիչ շանսերը ունի հենց պորտուգալացին, որովհետև այս պահին, երբ որ Սարին եկել է Յուվենտուս եւ մի փոքր այլ ֆուտբոլային մոդել է փորձում դավանել ծեր սինյորան, այդ մեխանիզմի մեջ կարծես թե Ռոնալդոյի ֆիգուրը մի փոքր, գիտեմ, հիմա կարող եք իմ հետ չհամաձայնվել, բայց եկեք օբյեկտիվ լինենք եւ ընդունենք, որ կարծես
ասաց, թե Ռոնալդոն մի փոքր ավելորդ է դարձել, որովհետև այդ հաճախակի փոփոխությունները նրա հոգեբանական վիճակի վրա են ազդում, եւ նա չի կարողանում այն ֆանտաստիկ ֆուտբոլը ցուցադրել, ինչ ցույց է տալիս վերջին 10 տարուց ավել ժամանակահատվածում։ Պորտուգալացին կարծես թե այդքան էլ լավ լեզու չի գտնում Սարիի հետ, եւ նույնիսկ պետք է այս բառը ասեմ, կրուտիտներ են ման գալիս, որպեսզի նրան չխաղացնեն։ Ասում են ծնկի վնասված կա, ասում են ծնկի վնասվածքի պատճառով նրան փոխարինեցին, եթե այդպես է, ինչու ապա նա լքեց մարզադաշտը, երբ նրան փոխարինում են։ Սրանք նշաններ են, որոնք ցույց են տալիս, որ Ռոնալդոն իրեն հարմարավետ զոնայում չի զգում։ Այդ իսկ պատճառով Յուվենտուսում միգուցե այս պահին նրա խաղը խամրել է։ Եթե մի փոքր ուշադրի լինենք, թե հավաքականում ինչ մրցելույթներ է ունենում Քրիստիանոն, ապա պարզ է դառնում, որ իսկապես խնդիրը կայանում է նրանում, որ հավաքականում նա իրեն զգում է ամենահարմարավետ զոնայի մեջ, իսկ Յուվենտուսում չի կարողանում համակերպվել նույն Սարի ռոտացիայի հետ եւ Սարի տակտիկական մշակումների մեջ չի կարողանում տեղավորվել։ Բայց ի ուրախություն ծեր սինյորայի երկրպագուների, պետք է նշենք, որ Ռոնալդուի խամրելուն զուգահեռ առաջին պլան են դուրս եկել եւ շատ ուժեղ սկսել են փայլել Դիբալան եւ նրա թիմակիցները, հենց թիմային ֆուտբոլ խաղալու առումով։ Իսկ Դիբալան ինչպես է խաղում, երբ նրան օգտագործում են ավելի մրցակցի դարպասներին մոտ, կասկածի տեղը չկար, իսկ հիմա ապացույցները են, որ շատ ավելի շատ են։ Նաեւ եկեք չմոռանանք, որ Պորտուգալացի հարձակվողը շատ հաճախ իր ծաղկուն մասը անցկացնում է գարնանային հատվածում։ Եվ եթե ուշադիր եղել եք, ապա կնկատեք, որ Պորտուգալացին շատ հաճախ Ռեալին, այն տեղ հանդես եկող տարիներին, կարողանում էր միայնակ առաջ տանել եւ լինել առաջատար նրանց համար։ Հենց Չեմպիոնների լիգայում, թե ինչ բարձունքների հետագայում հասնում էին, դա արդեն բոլորս գիտենք, բնականաբար, եւ ծափահարում ենք միշտ։ Բայց երբ Ռոնալդոն տեղափոխվեց Յուվենտուս եւ Յուվենտուսի համար բարդություններ սկսեցին առաջանալ հենց այդ գարնանային հատվածում, պլեյ-օֆ հատվածում, այստեղ Ռոնալդոն բացի Ատլետիկո Մադրիդի հետ խաղից չկարողացավ ցույց տալ իր լավագույն որակները եւ Յուվենտուս սի դուրս մնալը նաև նպաստեց, որ այս պայի դրությամբ Քրիստիանո Ռոնալդոն ամենաքիչ շանսերը ունի ոսկե գնդակը նվաճելու համար։ Գիտենք, որ Չեմպիոնների լիգայում իսկական ահուսարսափ է Ռոնալդոն միշտ եղել, իսկ Յուվենտուսի կազմում շուտ ասպարեզը լքել է, երևի թե նաև հետևանքը թողեց։ Հավակնորդ համար 2 եւ Լիոնել Անդրես Մեսի, այլմոլորակային նորից ֆանտաստիկ, գերֆանտաստիկ, չգիտեմ ուրիշ ինչ բառեր կարող եք դուք դնել այս դրեք այդ բարերը, որովհետև ինչքան էլ հիանանք, ինչքան էլ գովերքենք Մեսին, ինչպես մյուս ֆանտաստիկ ֆուտբոլիստին, մեկը էլի քիչ է, որովհետև նրանք պատմության մեջ ունիկալ են, եւ պատահական չէ, որ նորից Մեսին էլ հայտնվել է ոսկե գնդակի համար պայքարում։ Ես նշեցի հավակնորդ համար 2, որովհետև ըստ բուկմեյքերների երկրորդ հորիզոնականում է գտնվում Մեսին, բայց նենց չի, որ մենք դասավորում ենք, թե ով որ հորիզոնականում է։ Պարզապես առաջնորդվում ենք բուկմեյքերների շանս սերի դասավորման ցուցակով։ Բարսելոնան չունեցավ այդքան էլ հաջող մրցաշրջան։ Այո, նրանք հաղթեցին Իսպանիայի առաջնությունը, քիչ բան չի։ Այո, նրանք հասան պլեյ-օֆ փուլում մինչև կիսաեզրափակիչ։ Գրեթե այն, որ մի ձեռքով արդեն բռնել էին ուղեգիրը եզրափակչի, բայց չեմ ասի ինչ եղավ, որովհետև դուք ավելի լավ գիտեք։ Ըստ ինձ եւ ըստ բոլորի աշխարհում, այս մրցանակը հանձնվում է անհատական արժանիքների համար, եւ Մեսին անցած տարվա կտրվածքով բացարձակ առաջատարն է բոլոր կրիտերիաներով, ցենց ասեմ։ Ես հիմա կնշեմ Մեսիի որոշակի արժանիքներ, որոնք հրապարակել էր Բարսելոնան իր Twitter-յան էջում։ Նա դարձել է Չեմպիոնների լիգայի լավագույն ռմբարկու, Իսպանիայի առաջնության լավագույն ռմբարկու։ Նա 1 տարվա ընթացքում խփել է 50-ից ավել գոլեր, ել չեմ ասում ինչ հանճարեղ տուգանային հարվածներ են իրացրել եւ ինչ բարձունքների հասել տուգանայիններ իրացնելու ցուցակով, պարզապես շշմեց ցուցիչ արդյունքներ։ Այս ամենից բացի մինուս, եթե փորձենք գտնել Մեսիի խաղում, կարող ենք նշել, որ նրա առաջատար չլինելու հատկությունն է։ Ճիշտ է, անցած մրցաշրջանում Բարսելոնան որոշակի արդյունքների հասավ, նրանք նույնիսկ հաղթեցին Իսպանիայի սուպեր գավաթը, բայց միևնույն ժամանակ Մեսին որպես առաջատար խաղային առումով հանդիսանում է, բայց որպես առաջատար ֆուտբոլիստների համար մի քիչ հարցական է։ Այսինքն ֆուտբոլիստները նրան դիտարկում են որպես առաջատար, բայց ինքը չի կարող
կարողանում լինել հենց այդ առաջատարը։ Ճիշտ է, վերջին շրջանում շատ էքսպերտներ գտնում են, որ նրա առաջատարի որակները որոշակի էվոլյուցիա են ապրել, հատկապես Կոպա Ամերիկայի ժամանակ հավաքականում մրցելույթների արդյունքում, բայց եկեք ընդունենք, որ այդ էվոլյուցիան բավարար մակարդակի վրա չէ, որպեսզի նրան հենց այդպես դիտարկենք առաջատար։ Առաջատար հանդերձարանում, զուտ որպես պերսոնա եւ լիդեր։ Իմիջայլոց, եթե փորձենք մի փոքր վերլուծել Բարսելոնայի խաղը, ապա այստեղ էլ կգտնենք խնդիրը՝ Մեսիի առաջատար չլինելու։ Շատ մեծ կենտրոնացում է լինում արգենտինացու վրա եւ խաղը փորձում են կառուցել հենց միայն Մեսիի հանճարեղության շնորհիվ։ Շատ հաճախ պարզապես խաղեր են լինում, որ գնդակը փորձում են փոխանցել Մեսին եւ սպասում են, թե ինչ է անելու այլմոլորակայինը, բայց Մեսին նույնպես մարդ է եւ կարծում եմ պետք չէ ճնշման տակ պահել նրան։ Իմ կարծիքով նաեւ սա շատ մեծ արժանիքն է հանճարեղագույն մարզիչ, բոլոր ժամանակների լավագույն ալենատորը, ենտրենադորը Էռնեստոյի։ Սա խաղն է, այստեղ Մեսին է, այսինքն գալիս է Մեսի գոլ։ Սա բնական երևույթ է, երբ որ դու ունես այդպիսի ֆուտբոլիստ, բայց միևնույն ժամանակ բոլոր թևերը պետք է համարժեք բալանսավորված կարողանան գործել, որպեսզի Մեսին կարողանա դրսևորել իր լավագույն կողմերը, ոչ թե գնդակը հայտնվի նրա մոտ եւ մրցակիցը նրա համար բացահայտում չէ, որ Մեսիի մոտ գնդակը դա ահավոր վտանգավոր է, թե առողջության համար, թե վերջնական արդյունքի համար։ Նրանք մի քանի պաշտպանով փակում են Մեսիին, պարզապես քանակով խեղտում են, եւ այստեղ նրա հանճարեղությունը սահմանափակումների մեջ է հայտնվում եւ չի կարողանում լիարժեք փայլատակել։ Մեր թիմի կարծիքով, եթե բոլորդ համաձայն եք, թիմակիցներ, ասեք, եթե չէ, ես կասեմ, մեր կարծիքով Մեսին ամենաարժանին է ոսկե գնդակը հաղթելու, որովհետեւ սա անհատական մրցանակ է, բնականաբար պետք է ստանա Մեսին։ Մեր գործընկերը Աջարաբեթը տրամադրում է ապահովագրություն էքսպրես տեսակի խաղադրույքների համար։ Անգամ պարտվելուց հաղթում ես, ավելին կարող եք իմանալ անցնելով նկարագրության մեջ տեղադրված հղումով։ Վիրջիլ վան Դեյք, ինչպես կասի Դավոն, հոլանդացի պաշտպանության նախարարը, չգիտեմ դուք ոնց կկոչեք նրան, բայց Վիրջիլ վան Դեյքը, երբ որ Սաութհեմպտոնից տեղափոխվում էր Լիվերպուլ, ինձ հայրական ակում, որանց տուն էր գնում, աննկարագրելի աստղաբաշխական գումարներով պաշտպանի համար, շատ լավ հարց էին տալի։ Արժի արդյոք այդքան գումար վճարել մի պաշտպանի համար, ով միայնակ չի կարողանալու կառուցել պաշտպանություն, մի ֆուտբոլիստով չի լինելու պաշտպանությունը։ Բայց արի ուտես, որ վան Դեյքի գալուստով Լիվերպուլը այնպիսի բարձր մակարդակի վրա բարձրացրեց իրենց պաշտպանական գիծը, որ պարզապես բարերն ավելորդ են։ Կլոպը շատ թիրախային ձեռքբերում կատարեց եւ հենց վան Դեյքի համար եկավ ծաղկման շրջանը։ Ճիշտ է, մի քիչ ավելի հասուն տարիքում է նա տեղափոխվել Լիվերպուլ, բայց տեսնում ենք, որ տարիքը այդքան էլ էական չի, երբ որ ֆուտբոլիստը հայտնվում է ճիշտ մարզչի մոտ եւ ճիշտ մեխանիզմում է նա իր խաղը ցուցադրում։ Ըստ որոշ աղբյուրների, Վիրջիլ վան Դեյքը անցած մրցաշրջանում եւ ոչ միայն անցած մրցաշրջանում, նախ անցած տարվա մարտից իմ հիշելով, թույլ չի տվել կամ չի թողել, որպեսզի անհատական դուելների ժամանակ, մենամարտերի ժամանակ ոչ մի ֆուտբոլիստ իրեն շրջանցի։ Պարզապես շլացուցիչ արդյունք է։ Բայց միայն սա չէ, որ նրա արժանիքների մեջ կարող ենք դասել, քանի որ նա հոյակապ կարողանում է կարդալ մրցակցի խաղը, նա կարողանում է հայտնվել այն հատվածում, որտեղ ամենաճիշտ կետն է, որպեսզի նա հանդիպի գնդակի հետ ավելի շուտ, քան մրցակիցը։ Գրավում է այնպիսի դիրք, որտեղ մրցակիցը չի կարողանալու պարզապես իրեն շրջանցի, շատ ավելի նպաստավոր դիրք, որտեղ մարմնիկ զանգվածը ճիշտ բալանսավորված դիրքում է եւ կարողանալու է յուրաքանչյուր ուղությամբ տեղաշարժվի ու չթողի մրցակիցը իրեն շրջանցի։ Այս ամենից բացի պետք է նշենք նաեւ ֆանտաստիկ Լիվերպուլը, որը ճիշտ է չդարձավ Անգլիայի առաջնության հաղթող անցած մրցաշրջանում, բայց դա պարզապես, չգիտեմ, ինչ հրաշքի շնորհիվ, վաստակել առաջնությունում 97 միավոր եւ չդառնալ չեմպիոն, ինչպես ասեին մեր մեծերը, սենց բան լինում են միայն հեքիաթներում։ Ու մենք անցած մրցաշրջանում տեսանք այդպիսի հեքիաթ։ Սիթին մի միավորով բայց հաղթեց առաջնությունը, իսկ Լիվերպուլը չհուսահատվեց, կենտրոնացումը պահեց բարձր մակարդակի վրա եւ Չեմպիոնների լիգան փայլուն նոտայով ավարտեց, հաղթելով իրենց 6-րդ ուշաստիկին, ականջավորին, չգիտեմ հայերեն ոնց է կոչվում դա։ Հաժան ուշաստիկ ոնց են ասում։ Չգիտեմ, ուստա ազգին։ Դե լավ դրամ։
ՎԴՎ-ի այլ արժանիքներից կարող ենք նաև նշել այն, որ բացի հոյակապ խաղ կարդալը, նա նաև կարողանում է այնպես ազդել իր խաղընկեր պաշտպանի վրա, որ նույնիսկ մատտիպի նման պաշտպանը այս պահի դրությամբ համարվում է շատ հուսալի պաշտպան, եւ այս երկու ֆուտբոլիստների շնորհիվ Լիվերպուլի թիկունքը դառնում է անառիկ ամրոց։ Բացի սա, նաև պետք է նշեմ, որ Վիրջիլ վան Դեյքը հոյակապ առաջատար է նաև հանդիսանում Հոլանդիայի հավաքականում, հավաքական, որտեղ իր խաղընկերը Մատիես Դելիխտն է։ Դելիխտը, ով անսահման տաղանդ ունի, բայց ունի միևնույն ժամանակ որոշակի պրակտիկայի, չեմ ասի բացակայություն, բայց փորձի պակաս կա որոշ դեպքերում, եւ շատ հաճախ սխալներ է գործում, իսկ վան Դեյքը կարողանում է հնարավորինս մինիմալի հասցնել այդ բոլոր կիքսերը, եւ Հոլանդիայի հավաքականը, բացի այն, որ ծաղկում է նաեւ Կումանի շնորհիվ, ֆանտաստիկ մարշչի շնորհիվ, իրենց նաեւ Վիրջիլ վան Դեյքի շնորհիվ է այս բարձունքներին հասնում։ Էլ չեմ ասում, որ վան Դեյքը հոյակապ խաղում է երկրորդ հարկում, եւ հեռահար փոխանցումներն են նրա մոտ շատ զարգացած։ Իսկ դուք հիշեք, որ այս տարի ոսկե գնդակը հանձնվելու է ոչ թե երյակի ֆուտբոլիստներից ինչ-որ մեկին, որոնց մենք նշեցինք, սրանք երեք բացահայտ առաջատարներն էին, այլ տասնյակից, որտեղ կան Սալահ, Մանե, ինչպես նաեւ Բեռնարդու Սիլվաներ եւ Սենտ Շարունակ։ Իմիջայլոց նշեմ, որ ամենաշատ ֆուտբոլիստները, որոնք հայտնվել էին ոսկե գնդակի հավակնորդների ցուցակում, ունեցել է Լիվերպուլը 7 ֆուտբոլիստ, երկրորդ տեղում Մանչեսթեր Սիթին էր, որը ուներ 5 ներկայացուցիչ, իսկ նրանց հաջորդում է Բարսելոնան 4 ներկայացուցիչով։ Այսքանն էինք պատրաստել ձեզ համար, իսկ դուք մեկնաբանությունների հատվածում նշեք, թե ում եք տեսնում որպես հաղթող ոսկե գնդակի, եւ մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-ի անալիքին, հետեւեք Facebook-ին, ինչպես նաեւ Instagram-ին, նաեւ կարող եք հայցելել իմ սլոտաման ալիք, էլ չեմ ասում, որ ֆուտբոլային բոլոր նորություններին կարող եք ծանոթանալ interfootball.am կայքում։ Լավ եղեք ամսի 2-ին կիմանանք, թե ով է լինելու հաղթողը, սիրեք ֆուտբոլը, որովհետև ֆուտբոլը միանշանակ սիրում է նաև մեզ։ Կհանդիպենք շատ շուտով, հաջողություն։